Star News-ը առանձնացրել եւ ներկայացնում է շոու բիզնեսի ամօրվա ամենահետաքրքիր եւ աշխագրա վիրադարձությունները բոլոր մանրամասներով։ Սիլվա Երկչուհի Սիլվա Հակոբյանն այսօր դառնում է 35 տարեկան։ Կեսգիշերին երկչուհուն շնորհավորելու են եկել ծնողները, դե իսկ տանը եղել են ամուսնու ծնողները Սիլվան եւ իր ընտանիքը։ Երկչուհուն անակնկալ ģերբով շնորհավորել են եւ դուրսը 4-ամյա Միլան փոքրիկը մայրիկին մոտեցրել է հոբելյանական տորթը։ Նշանկ որ 35-ամյա երկチュհին երկու դուստր ունի։ Կեսգիշերից սկսած նրա Instagram-յան էջը ողողվացած է ջերմ բարեմաղթանքներով ու շնորհավորանքներով։ Ամուսներ առաջ ակումբներից մեկում տեղի ունեցած համերգի ընթացքում ռեժիսոր Հովանես Ղազարյանը ամուսնության առաջարկություններ արել Սիրելիին՝ Երիտասար Դերասանուհի Էվելինա Շահիրյանին։ Զույգը համատեղ աշխատել էր Հատուկ դասան հերոստաց սերիալում եւ որոշ ժամանակ անց հայտնել իրենց միասին լինելու լուրը։ Աρդեն հիմա հայտնի է դառնում, որ նրանք պատրաստվում են ամուսնանալ։ Երեք տեղի է ունեցել Էվելինայի նախահարսանեկան Bright to be party-ին, որին մասնակցել են Դերասանուհի այն ամտեր իմ հարազատներն ու ընկերները։ Դերասանուհի հաղորթավորուհին Ազենի Հովանիսյանը օրերս ներկայացրել էր իր կամուրջներ հաղորդաշարի հերթական թողարկումը, որի հյուրերն էին Սոֆի Դևոյանը եւ Զարուհի Բաբայանը։ Համացանցի մի շարք օգտատերեր քննադատել էին Ազենիին նշելով, որ այժմ նման հաղորդաշարերի ժամանակը չէ, ինչինի պատասխան Ազենին Instagram-յան իր story-ի բաժնում գրառում էր կատարել։ Ինչմի գրիք հիմա ժամանակն է Դեվոյանների ընտանիքի կամ որևէ ուրիշ արվեստագետի մասին խոսելու։ Թողարկումները նկարում ենք նախապես երկար ու դժվար պրոցեսը։ Ու խաղաղություն գորալով երկիրը հաճանում են անպատրաստ պատերացների ու զոհերի։ Հա հանձնում են իմ են երկրի լավագույն ու ཐագագին հողերն ու մարդկանց։ Հա բանտարկում են ճիշտ նասողներին ու հaireնածեր մարդկանց։ Քարկոցում են խոսելու համար հիմա սեքում նկարեմ, որ բավար արվեք։ Ես կuse այն նկարը հանել Գրիգորի Խաչա տուր ու ինույն հերոսական պատումները անեի բայց մարդուն բantadկել են մռացության են տալիս իսկ դավաճանները ազատության մեջ մատնում են երկիրս դեอาսեկ ում նկարեմ հունիսին նկարած կամուրջներս չէի կարողանում հանձնել ձեզ որովհետև գերեվարում էին հայ մարդկանց բլոկադայով սովի ցայրագույն վիճակ էր արցախում հետո արցախի հայաթափում ու մարդկանց սպանդ ես լռում եմ որ դուք չգժվեք իմ խոսքը ցավոտ է շատ գրել էր նազենին Բեր բաղդադսարյանի տե տատ այդ հաղորդման հերթական հյուրներ դարձել հայաստանի հանրապետության վաստակավոր արտիստ Երկչուհի Շուշանպետրոսյանը, ով իր խոսքում արդարացել էր ամենատարբեր թեմաների, Star News-ը հետևել է զրույցին եւ առանձնացրել կարևոր մանրամասները։ Երկչուհին հարցազրույցից սկզբում նշել էր, որ այս ընթացքում չխանդանալու իր բանազեւը սերն ու կարեկցանքը արժանապատվությունը եւ անդավաճան լինելը։ Գերագույն արժեք հայրենիքը համարելն է։ Հենց այս սկզբունքով եւ բանացեվով է որ ես ապրում եմ։ Մահերնդ գծել էր, որ այս ընթացքում Հանրության մի լայն շանգված Շուշան Պետրոսյանի սերը Արարցախ եւ հայրենիք կապում են նրա քաղաքական հայացքների հետ երկչուհինել պատասխանել էր։ Երբեք չեմ մտածել, որ հայրենիքը իրը կապված է քաղաքական նախտրության հետ։ Data get մտեցում է դա սահմանապակե եւ սեփական ծրիճքից այն կողմ չտեսնող մարդ ու մտեցում է, որովհետեւ ես նախ եւ առաջ քաղաքացի եմ անկախ հիմքուսակցական նախընտրություններից որի հիմքում Գարեգին Նժդեհն է որը հենց հայերենիք է եւ հայերեն ասիրություն Օզում եմ հասկանալ այդ սահմանափակ մտածելակերպը ոնց կարող է կարծիք հայտնել եւ բարձրացնել այդ կարծիքը մոտիվացնել ու mass-աներում աճեցություն ունենալ։ Դա ինձ համար ողբերգություն է, թե դիտություն է, ինձ համար ողբերգություն է։ Իսկես այնքան եմ սիրում հային ու հայրենիքը, որ կուզեի ավելի խոհեմ եւ խելացի լիներ հայը։ Ժամանակին բանակի հիմներքը երազի իմ երկիր հայրենին կատարում էին Շուշան Պետրոսյանն ու Երջանկահիշատակ Հայկոն եւ խոսելով այդ իների մասին երկチュհին ասել էր բանակի հիմները կստեղծվել է ավելի վաղ 94 թվականի մայիսի 28-ին զինադատար հաստատվելուց մի քանի օր հետո այր հաղթանակած բանակի գեներալները Վազգեն Սարգսյանը Արցախի նախագահը բոլորը միասին նշում էին եւ մենք հավիրված էինք Սեվան որտեղ մեր հաղթանակն էին նշում եւ պետք է կատարեին գլուսահոկի մաեստրո Արթուր Գրիգորյանի երկերի ցաղկաբույլը, որի վերջին երգը Երազին երկիր հայերենի երգներ, որը բոլորիս հայտնի էր հայրիկ ֆիլմից։ Ներկայացումը երբ ավարտվեց պարապետն ասած մի հատ այլ երգ եք երեք։ Էլի երգեցինք 4 անգամ, երգեցինք ու երբ գնացինք ëntmiçman, սուրճ խմելու կողքի սենյակում նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն ու Վազգեն Սարգսյանը մտան սենյակ ու այսպես Կրակոտ աչքերով ասաց։ Ես հենց նոր նախագահին ասացի, որ այս երգը պետք է լինի մեր հաղթանակած բանակի հիմնը։ Ես չգիտեմ թե ինչու մտրությունը եղավ իմ եւ Հայկոյի վրա, ինչու մեզ ընտրեցին, բայց հրաճը քեշիշյան զանգեց եւ գնացինք։ Այնպես չէ որ հանկարծ դառնում ես Կրիստոնիա կամ հանկարծ դառնում ես հայրենասեր։ Ես ինչքան ինձ հիշում եմ բոլոր կիրակի օրերին մայրիկի սենտ պատարակներին ներկայ եմ եղել։ 8 տարի շարունակ ես մի գաղափարուն եմ ու դիմեցի այն ժամանակվա ապստպանության նախարար Սերժ Սարգսյանին, որ ուզում եմ երեխաների տղաների ոգին բարձր պահելու համար համերգային ծրագիրանեմ սահմանամերձ զորամասերում։ Ասած հրաշալի ծրագիրը եւ 8 տարի շարունակ այդ ծրագիրը գործել է։ Պայմանը ցել, որ ոչ ոք կոմֆորտ չակնկալի, տա ապստպանության նախարարության ավտոբուսն է եւ սկսվեց մեր գործնությունը, ինձ միացան արտիստներ Հասմիկ Կարապետյան, Տիգրան Պետրոսյանը ավ ավետ բարսեղյանը վարում էր համերգները Արամոն եւ Էմման Ֆորշը Արսեն Սաֆարյանը նույնպես Միացանին։ Սա թիմ էր, որ գնում եւ երկում էինք Կուբաթլի, Ջաբրայլ, Ֆիซուլի, Մարտակերտ, Թալիշու Եղնիկներ։ Ես ձեوی համար չեմ սիրում, այնինք իմնեջ սիրել չեմ կարող։ Ուրեմն բոլորը հիմա թե երբ որ թեման ակտուալ է, լավ է փող աշխատել, ո համար նման երկեր երկել։ Արձագանքեմ սպասումը տավորականությունից։ Հատուկենդ մարտի կեն որ գիտակցում են ողբերգությունը։ Ես չեմ սիրում ելույթ ունենալ, ես սիրում եմ աշխատել։ Ինչ պիտի ասեմ, որ չգիտեն։ Գիտਾਕից մասը իմ կողքին է, մենք փորձում ենք լուծել խնդիրներ, որոնք պետք է լուծվեն, որովհետև Արցախը Հայաստան է, Արցախցին հայ է։ Եվ ովևէ մեկը, եթե հակառակն է արտահայտում այդվում իմ անձնական ճշմամին է ես ինձ անպաշտպան չեմ զգում որովհետև բոլոր մարդիկ աստծո հետ գործ են ունենալու ինձ առհասարակ ամենադժվար պահերին աստծո ներկայությունն է օգնել իմ հոգում եւ հավատքը որ պետականություն չենք ունեցել բայց մեր եկեղեցին հավաքել է իր շուրջ հայերին ես ինչ պատասխան եմ այդ քարկոցողներին այդ հայհոյող կանանց հայհոյող տղամարդկանց հո ես իրենց այդ նույն հար탁ում չեմ կարող լինել ես միայն խղճահարություն ունեմ որովհետև միայն որ եւ չկայացած մարտը կարող է նման արձագանք տալ եւ միայն չկայացած մարտը որը ծեծված է եղել փոքր ժամանակ կարող է կեղծ նկարներով սա զրախոսալ յուրաքանչյուր ասաց իսամար պատասխան եմ տվել այսպես է #ապրել է թող իրենք մտածեն Պիտի գծնել թե ովքեր են հեղինակը եւ պիտի պատժվի։ Այսօրվա համակարգում պատիժ նրանք չեն ստանա, հակառակը կղրախուսպեն։ Դրա համար պիտի սпасենք, որ վերածնվի Հայաստանը։ Ես մեկ վարքյան, եթե հետ կանգնամ այս գաղափալից, ես ապրող չեմ, իսկ ես հավատում եմ, որ բարին հաղթելու է։ Ես գիտեմ, որ մի շատ մեծ խնդիր կա, դա համատարած տեղիտությունն է, ոչ միայն այստեղ, այլև Սփյուռքում։ Շուշան Պետրոսյանն նանդրադարցել էր նաեւ իր падգամավոր դառնալու եւ րան հաջորդող քննադատություններին։ Առաջին հարվածները եղան երբ նոր падգամավոր էի դարձել։ դա Առաջին երկու տարին պատասխանում էի, նույնիսկ նախքին ամուսինս քանի անգամ ժամադրել է դրանց, երբ այն ժամանակ զանսրախոսում էին ու ես պատասխանում էի, ինձ ասում էին մի պատասխանիր ընդ որում մեդիայի վարպետները, բայց պետք է բոլորըս պատասխանենք, որովհետև այդ տեղի շերտը իսկապես կարևոր ու մեր իր ասացը եւ կարծումը, որ ինքը հաղթեց Իհարկե իրենք իսկսបាន է պարտված են համաշխարհային քաղաքական դաշտում միಷ್ಟել ելել են ցաղրանկարներ բայց որ կնոջ գիրության մասին տղամարդը խոսի ու ցաղրանկարներանի սա այնքան էժան այնքան ցածրորակ է Ես իմ երկրին ու երկրած սուս բացի սիրուց ու patվից ուրիշ ոչինչ չեմ տվել։ Ես չեմ պատրաստվում փոխվել։ Ինձ մեղադրում են ճարության մեջ մարտիկ, ովքեր անքանչ արտեքստեր են գրում։ Ես հիմնականում իրենց ծաղիկներ եմ ուղարկում, այլ կերպ չեմ կարող։ Համաձայնեցի դառնալ պատգամավոր, որով հետև տիրապետում եմ ոլորտին, գիտեմ արվեստ, թե ինչպես է երկարվեստը զբոլորի արժե։ Գեղարվեստի ակադեմիան ավարտել եմ շատ լավ դիպլոմով, մեծացել եմ մի միջավայրում, որ միայն արվեստ է ալգիտեյ կինոն թատրոնը բոլոր պրեմիերաներին ներկա էի առաջին անգամ երբ ինձ առաջարկվեց ես մերժեցիի դեպք յուրախաղերս շատ, շատ շատ էին երկրորդ անգամ երբ խնդիրներ շատ կային համաձայնեցի ու դարձ ցապատգամավոր եւ ватպատգամավոր չեմ եղել Այնինչ որ ներկայացնում էին եւ անկերպը որ ստեղծել էին դա կարծիքեր։ Իմացողը գիտի, որ մտածում եմ ինչեր ենք թողել チュրկերին սիրտը սկանգնում է։ Երկիր ենք թողել, ողնաշարն ենք թողել հայրենիքից։ Իմ գիտելիքները պետք էին որ շատ հարցեր բարձրացանային, լույսվային, հարցեր կան որ լույսվել են։ Ես ավելի շատ էի վաստակում, երբ որ հյուրախաղերի էի գնում, ապրում եմ նույն տանը որտեղ ապրել եմ 99 թվականից։ Աշխատավարձից 1/3 մասը գնում էր ծրագիր գրելի սիրագործմանը Շուշան Պետրոսյանը երկու ռթի ունի խոսել է նաև այն մասին թե ինչպես են երեխաներն արձագանքում իր հասցեին հնճոգ բացասական կարծիքներին Մեծս ինձ շատ օգնեց 18 թվին մի նախադասությամբ ինձ գրեց ու ասաց՝ մամ, բայց մենք գիտենք, չէ՞ որ այդպես չի։ Ես էլ գրեցի իրեն ու լաց եղա։ Այնքան շնորհակալ եմ իրենց երկուսն էլ շատ գիտակից, շատ ճիշտ տակտով այդ ամեն ինչը կողքի սանցան։ Լուրեր էին գցել, թե մեծս ինքնասpan է յեղելու ամոթից ինձնից հերոա է ապրում։ Շատ դաժան բաներ են։ Փոքրաց Facebook-յան էջ ուներ մի նամակ էր եկել, թե ոնց էր միքին սպառնում երեխայիս։ Երկチュհու համար առանձնապես ծանր է եղել Մարտակերտի կորուստը ու այդ մասին խոսելիս ընդգծելայր որպեսզի ռեակցիան լիներ լիարժեք, ես պիտի ճանցնեի այն բոլոր փորձությունները, որոնք անցել եմ։ Ես ինձ անջատել եմ եւ այնքան եմ ցանրաբեռնել գործով ու աշխատանքով, որ չհասկանամ, չգիտակցեմ այն ինչ որ կա, բայց այդ պահին սարսափելի վիճակ էր, Արյունը գնաց սուղակի մեջից։ Եղավ այն ինչ 18 տվին ասում էին միհատբար Արցախը, երբ ներկայիս անհայրենի իշխանություն անությունը եկավ իշխանության առաջին բառը որ արտասանել եմ դա է եղել ես հասկացա իր խաղակարդը արցախն է հայաստան նավետյած երկիր է արցախում այնպեսի աստվածային հրաշքներ parunakogh կետեր կան որ 엘ի հետ է գալու արցախը աստծո հետ խաղ մի արեք չգիտեք ինչի հետ գործ ունեք չորը չի կարող հարատևել եթե չարը հարատևեց երկրագունդը ուղեցրից դուրս կգա Աստուն չհավատալով, աստծու չառանալով երկիրը հանձնեցին։ Ամեն ինչ այնքան են արժե զրկել անքամ հայրենասիրություն բառը։ Այդ հողը Արյունով է հագեցած ծնողը, երբ երեխայը կորցնում ամեն ինչ կարող է ասել, բայց որ այդ հողը ավելի է թանկանում միանշանակ է։ Շուշան Պետրոսյանը անդրադարձեր կատարել նաև Սպարապետ Վազգեն Սարգսյանին ու Կիսվալ նրա մասին հուշերով։ Ամեն ինչ սկսվեց հենց Իրանից, որ չտեսնի այս ամենը։ Սկզբում հոկտեմբերի 27-ից հետո մարտի 1-ից այս երրորդին հաջողեցին։ Հորակույրը իր սիրավակ ընկերն է, ես իրեն հորակրոջս տանն եմ տեսել, երբ դեռ դպրոցական էի։ Ինչ-ամար այդ կերպարը ծեղծվել է Մահապարտների կոչից հետո։ Մեր սերնդի հերոսը, Մահապարտների կոչից հետո մենք գնացինք առաջ ու սկսեցինք ազատագրել Արցախը։ Մարտակերտը երկու անգամ ազատագրվեց, ընդ որում երկրորդ անգամ ազատագրվեց Վելգրիգորյանի բրիգադով երիտասարդների շատ բևեռացված տեսակ կա հիմա, ու ուրախությունից շատ կարքին երեխաներ կան։ Իհարկե կային որ 18-ին հովերով տալված դուրս էին եկել հրաապարակ եւ հեղափոխություն էին փորձում անել։ Ընդվորումներantz շատերը չկան, ցավով եմ ասում, շատերը զոհվել են 44 օրյայում։ Պետք է միշտ գիտակցել, որ Հայաստանը շատ barth տարածաշրջան է։ Եվ աշխարհի աչքը հենց մեզ վրա է որ չլինենք։ Լինենք ուղակի մի ջանս, որ Թուրանը իր գործի իր ծրագիրը։ Իմ պահանջը այն է, որ հայը դա դաթարի զազրա խոսել ու ճարա խոսալ։ Երեք հակրթեք նշելեր երկչուհին։ Մահացել է ռուսական թատրոնի եւ կինոյի դերասան Եվգենի Արտյոմովը այս մասին հայտնում է Լենտարուն Արտյոմովը որը հայտնի է այնպիսի հռոստաց սերիալներով ինչպիսիք են Կոտրված լապտերների փողոցները, Սպանությունների բազանմունքի քրոնիկները եւ հետաքննության գախնիկները մահացել է 68 տարեկան հասակում Եվգենի Արտյոմովը ծնվել է 1955 թվականի մայիսի 14-ին, ավարտել է Լենինգրադի Թատրոնի Երաժշտության եւ Կինոյի Պետական Ինստիտուտը, որից հետո մի քանի տարի աշխատել է թատրոնում, այնուհետև տեղափոխվել է Մանկական Դրամատիկական Թատրոն։ Իսկ 2004 թվականին վերադարձել է հայրենի Մշակութային Հաստատություն, որտեղ նշանակվել է Թատերախմբի ղեկավար։